Սերժիկը մեր Ստեփանակերտում Սեմուշկա բերող չմոյա եղել։ Հեսա մի երկու բան պատմեմ, տեսեք թե ինչ ոչ մի բան ա եղել։ Այդ ճումոն Սերժիկը Սամվել Բաբայան։ Արցախի հերոս, աղանդավոր Զորահարամանատար Սամվել Բաբայանը օրեր առաջ իր ընկերների հետ կերուխումի ժամանակ մի քանի բան է պատմել։ Երբ սեղանակիցներից մեկը փորձել է Սերժի անունը տալ, Բաբայանը գժվել է տո սանող ժամանակ սեմուշկի էին գրկում եկավ սաղ լավ տղոցը գլխին սարկելով դարձավ նախագահ տո տենց նախագահին ասել է բաբայանն ու հավելել որ սերժը հայազգի բոլոր ողբերգությունների մեղավորներից մեկն է newhygh.mediablock.am ավակ պապոյանը ֆեյսբուքյան իրաջում գրել է հայաստանի հարաբերությունում ռուսաստանի դաշնության դեսպանատունը բողոքի նոտա է հղել հայաստանի հարաբերության ագնային վրդովված են տեղական տեղեկատվական տարածում շրջանարվող ցինիկ նյութերից, որոնք հայհոյախառն ու կեղծ մեղադրանքներ են ապառնակում ռուսական կարուսների հասցեին։ Այս տարվա օգոստոսի 14-ին Սուրմանո առեֆրի տարածքում տեղի ունեցած ողբերգության ներգրավվածության համար։ Մազմմենց վրուրը նման դեպքերի համար մի լավ խոսք ուներ։ Ասում էր՝ «Չդեմ չի ինչից, աչքը լույս, թե խասանք»։ Նախ առաջինը հենց Կրեմլին խոսափող Գաբրելյանով սուկանը իր հարճեր Վարգոնզոյի Պեգով Մաշաբադալովի Բերանով փորձել ցեղ շփրտեր ծռերի ուղությամբ իսկ հաշվի առնելով գողը առաջինն է գորում բռնեք գողին տարբերակը եւ իշելով թե ինչպես ազիկին ֆոսֆորային ռումբ ծախած բոզը իր վրայից քերելու նպատակով մտնածույց երանում խախողլին իրավունք ունենք մտածելու որ հիմա այլ նույն մեխանիզմներ աշխատացնում Պայտյունի պատճառը ողնենք ցորzagետների հետաքնիչների պարզաբանմանը։ Այրայժմ ես եմ այն կարծիքին, որ ողբերգությունը զուտ անվտանգության նորմերը վոտնահարելու հետ է վանկեր։ Միաժամանակ ոչինչ չեմ բացառում, քանի որ պորնոկությունը ձեզ համար քահակականություն չի։ Կենսակերպ է։ Բայց այստեղ իմ ուշադրությունը բևեռվեց մակ այլ հանգամանքի վրա։ Շեկոյի վորը վառվեց, որովհետև իր մատը խառըչի տերրակտի մեջ։ Հետևաբար ինչու Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ նմանատիպ բողոքի նոտա չհաղեց երբ հայ ժողովուրդը բոզի տղա Կրեմլին մեղադրեց իր ռազմավարական դաշնակից անպայման չագերտների մեջ պետության թշնամուն տարիներով գողտուց այան զինելու մեջ երբ իրեն մեղադրեց 44 օրյա պատերազմը հրահրելու եւ դաբրոն տալու մեջ հոբերը դիտavorial անջատելու եւ դրանց կոորդինատները տշնամում փոխանցելու մեջ փառուխ քարա գլխի դավադրա բար հանզի նման մեջ մեղադրեց վերջին ընթարման ժամանակ իշու քարանձավը մտած խաղապահներին հանձավոր անգործություն ցույցաբերելու եւ ձևական հորդորների մեջ պրիտում երկու կողմերի ես այս հարցը կտայի ռուսաստանի դաշնության ագնային եթե ուզենայի Լուրոզված իրականությունը ոչ համապատասխան պատասխան բացատրություն լսել։ Իսկ ընդհանուր արմապ որպես պատասխան այս նկարին եւ ծեր բողոքի նոտային կլինեմ հնարավորինս հակիրճ եւ հասկանալի։ Идите вы на все три буквы։ Միխարնեք մեզ ծեր վայրի արչի ցեղերին։ Տերյան, մեր երկիրը ժողովրդավար է։ Այստեղ մարդը ազատ կարող է իր կարծիքը արտահայտել։ Նիկոլ Փաշինյանը հերաշոշ զրույց է ունեցել Միխail Միշուստինի հետ։ Արմլուրը եմը գրում է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերաշոշ զրույց ունեցել Ռուսաստանի Դաշնության Կառավարության ղեկավար Միխail Միշուստինի հետ։ Սրցակիցները քննարկել են հայ-ռուսական առևտրատնտեսական համագործակցությունը և տարբեր ոլորտներում համատեղ ծրագրերի իրականացման վերաբերող հարցեր։ Նիկոլ Փաշինյանը եւ Միխail Միշուստինը անդրադարձել են նաեւ Եվրասիական տնտեսական միության շրջանակում համագործակցությանն՝ Online Manug տարբ առաջնային խնդիրներին եւ օգոստոսի 25-ից 26-ին Ղրղստանում կանանալիք եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստի նախապատրաստման աշխատանքներին Թուրքիայ եւ ԱՄՆ-ի պատվիրակությունների միջեւ F-16-երի շուրջ բանակցությունները սկսվել են եւ կտեփեն ոչ որ փաթ։ Այս մասին ինչպես հաղորդում է Armenian Press-ը, այտնում է CNN-ի թուրքական ծառայությունը։ CNN-ը վկայակոչելով երախտփյուրները հայտնում է, որ սա F-16-երի մատակարարման շուրջ չորրորդ հանդիպումն է, որին Թուրքիայի պաշտպանության նախարարությունից մասնակցում է մոտ 10 հոգուց բաղկացած պատվիրակություն։ Կողմերը քննարկելու են ինքնաթիռների պահեստամասերի եւ դրանց վիճակի օթանավերի բնութագրերի Եվ այն ազգային համակարգերի հետ կապված հարցեր, որոնք Թուրքիան կոկտագուրցի կուրցանիչներում։ Հայաստանի Հանրապետության ագրի 20 Օգոստոսի 17-ի հրամանով Լևոն Մինասյանը նշանակվել է Դոնի Ռոստովում Հայաստանի Հանրապետության գլխավոր քյոպատոս։ Այդ մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության ագրից։ Իշեցնենք, որ Լևոն Մինասյանն օրերս Նիկոլ Փաշինյանի որոշմամբ ազատվել է պետական անարողակարքի ցարեական պետի պաստոնից։ Իրանի Իսլամական Հանրապետությունը պատրաստ է անհապաղ իրական նախնել ԱՄՆ-ն Իրան գերիների փոխանցման համաձայնագիրը, որովպեսի ամเมղ իրանցի բանտարկյալներն ազատ արձակվեն։ Այս մասին ճորեքշապտի հայտարարել է Իրանի ԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչ Նասեր Խանանին։ Մեկնաբանելով ԱՄՆ-ի պետքարտուղարի եւ Իրանի հարցերով ԱՄՆ-ի հատուկ ներկայացուցիի հայտարարությունները երկու երկրների գերիների մասին ԱԳՆ խոսնակն ասել է. բանտարկյալները անկախ միջուկային գործարքից պետք է ազատ արձակվեն վացենք ցինիկ նյութերից, որոնք հայ հոյախառըն մեղադրում են ռուսական կողմին սուրմալույի ողբերգության մեջ ռուսաստանի դաշնութի տեսպանատուն մամուլը եմկրում է։ Հայաստանի հանրապետությունում ռուսաստանի դաշնութի տեսպանատունը հայտարարություն է տարածել։ Մենք ըրթոված ենք տեղական տեղեկատվական դաստում շրջանարվող ցինիկ նյութերից, որոնք հայ հոյախառըն եւ կեղծ մեղադրանքներ են հնչեցնում ռուսական կառույցների հասցեին այս տարվա օգոստոսի 14-ին սուրմալույի լարի դրի կենտրոնի տարածքոն տեղունեցած ողբերգության մեջ ներգրաված դինելու վերաբերյալ սահ համարում են սադրան քաղաքական ուժերի կողմից որոնք կանգնած են նման ակնարկների հետևում եւ որի նպատակն է խաթարել ռուս-հայկական դաշնակցային հարաբերությունները հայաստանի իշխանությունից ակնկալում ենք քայլեր ուղղված նման անբարոյացակամ Ուղղված նման ամբարիացակամ դժceավորումները ճնշելուն ներառյալ անդրաժեշտ հանրային mfracնակնությունը դեսպանատան կողմից ուղարկվել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարություն։ Նշենք, փոքր ռուսական կողմը իդեմիս ռուս-հայկական մարդասիրական արձագանքման կենտրոնի առաջին իսկ ռոպերներից ներգրավել է փոխերկության հետևանքների վերացման աշխատանքներում հրաապարակ թերթը գրում է Երևանի դատախազությունը քննում է Սուրմալու տոնավաճարի դեպքում հարուցված քրեական վարույթը։ Երեք արդեն կար մեղադրյալ տոնավաճարի աշխատակիցներից մեկը որինքնությունը դեռ չեն բացահայտում։ Հարցաքննվել է Սուրջ 2 տասնյակ մարդ՝ այդ թվում՝ տուժողներ եւ տաղավարների սեփականատերեր։ Հարցաքննվելու են նաեւ տոնավաճարի տնօրինության ներկայացուցիչները եւ աշխատակիցները։ Տոնավաճարի սեփականատերը Ռազմիկ Զախարյանն է։ 1990-ից 95 թվականներին աշժտ պատգամավոր նա ծնվել է 1936 թվականին, ավարտել է ֆիսկուլտի ինստիտուտը եւ Եպահան տնտեսագիտի վորակավորմամբ եղել է ԽՄԿԿ-ի անդամ, աշխատել է Կամոյ մսի գործարանի տնորեն, ապա Երևանի պահածոների գործարանի տնորեն։ Հենց այդ գործարանն էլ հետագայում վերակառուցվել է Սուրբ Մալուհի՝ նա իշխանական հանրապետություն պատգամավորական խմբի անդամ է, է, է եղել։